Շարունակվում է սերը երբեք չի մոռանում հեռուստասերիալը։ Հեռուստասերիալում զարգացումները կանգ են առել և ինչ-որ լուրջ զարգացումներ չենք տեսնում։ Ամենայն հավանականությամբ Արեգը կաշտի Ռուզանի հետ, իսկ Սեդան էլ կմիանա Սեթին։ Եվ այդ իրավիճակը կշարունակվի այնքան, մինչև կպարզվի, որ Սեդան հղի Արեգի։ Եվ այդ ժամանակ կսկսվի իսկական խառնաշփոթը։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամեն իմանալու համար։